Ես նայում եմ շուրջս եւ շատ չլուծված խնդիրներ եմ տեսնում։ Ես տեսնում եմ սննդի առատությունը, սակայն մարդիկ շարունակում են քաղցած մնալ։ Ես տեսնում եմ, թե ինչպես է քաղցկեղը կյանքեր խլում, ինչպես են փլուզվում ընտանիքները, ինչպես մարդիկ, որոնք ունեն հազարավոր ընկերներ սոցցանցերում, միայնակ են։ Ես տեսնում եմ, թե ինչպես է ահաբեկչությունը տիրում այս աշխարհին եւ դա վախեցնում է ինձ։ Ես տեսնում եմ աննպատակ եւ անհույս մարդկանց, նրանք վախենում են դուրս մնալ այս աշխարհի շրջանակներից։ Ես տեսնում եմ, որ ինչ որ բան այն չէ, ոչ միայն շուրջս, այլ նաև իմ ներսում։ Բայց չնայած այս ամենին ես հույս ունեմ, որովհետև կա Աստված, ով հոգ է տանում մեր մասին, իմ եւ քո մասին։ Նա այնքան է ատում անարդարությունը եւ անհավասարությունը, որ չթողեց մեզ միայնակ պայքարելու, այլ եկավ այս աշխարհ, որ օգնի։ Հիսուսը անդարժան կերպով տարապեց եւ մեռավ խաչի վրա մեզ համար։ Չնայած որ հենց մենք ենք մեղավոր այս ամեն խնդիրներում եւ արժանի ենք հետևանքներին, բայց նա հարություն առավ եւ հաղթեց մահը, որ մարդիկ նորից նրա հետ ներդաշնակություն եւ խաղաղություն ձեռք բերեն։ Մեկ անձը փոխեց ամեն բան։ Ապա ինչու եմ ես հավատում սրան։ Քանի որ ես տեսա վերափոխված կյանքեր եւ հույս տածող մարդկանց, ես տեսա վերականգնված հարաբերություններ, ես տեսա մարդկանց, որոնք հաղթահարել էին դժվարությունները Աստծո խոսքի շնորհիվ։ Ես տեսա մարդկանց, որոնք ներում էին բռնությունը, ես տեսա, թե ինչպես Աստված աղոթքներին հրաշքով պատասխանեց, ես տեսա բժշկված հիվանդություններ, ես տեսա կոտրված մարդկանց, որոնք գտել էին Աստվածային սեր, խաղաղություն եւ ընդունելություն, ես ինքս գտել եմ Աստծո սերը, խաղաղությունը եւ ընդունելությունը, ես զգացի այս փոփոխությունները ինձ վրա, եւ ես հավատում եմ, որ դու նույնպես կարող ես զգալ այդ ամենը, ահա, թե ինչու եմ ես հավատում։